Ծորավանք, տպրապատ, այգուտ, հայկական գեղեցիկ անվանումներով այս գյուղերը առաջինն են ողջունում հյուրերի մուտքը Քեղարքունիքի մարզ։ Չգիտես ինչու ժամանակին այս բնակավայրերին օտարացին անպարեհուն ճանուններ էին կպցրել։ Դեպի ճամբարակ տանող ճանապարհին է հայտնի թթուջուրը, որը մոտ 1800 մետր բարձրության վրա գտնվող բնական հարստություն է և խոշոր զբոսաշրջային ուղղություն դառնալու շանսեր ունի, եթե իհարկե ավելի լուրջ ուշադրության և խնամքի արժանանա։ Ժայռի վրա խոյացող անհետ կորած զինվորի արձանի մոտ է գտնվում հանքային ջրի ակունքը, համանուն գյուղի գետնահոս աղբյուրը, դրանից օգտվում են ինչպես խմելու, այնպես էլ որոշ մաշկային հիվանդությունների բուժման համար։ Ջուրն ունի երկու ակունք, առաջինն օգտագործվում է լվացվելու, երկրորդը խմելու համար։ Մարդիկ հրաշալի բորդուց են խմում։ Այս որ դեզի փոդակները դուս է գալու։ Այն Խմելու ջրի ֆիլտրացիան կատարում են քարերը, որոնք պարբերաբար փոխվում են։ Ամեն ակունք յուրահատուկ համ ունի և ըստ համերի էլ համապատասխան անվանումներ՝ կատնախբյուր, թթուջուր և այլն։ Այս տարածքներում տեսանելի են ադրբեջանական գերեզմանոցները, չեն դիպչում, չեն քանդում, ի տարբերություն թշնամի հարևանների, որոնք ավերում ու անարգում են ամեն հայկականը, ինչ հանդիպում է իրեն ճանապարհին, սա քաղաքակրթությունների և արժեհամակարգերի տարբերության ամենաակներև վկայությունն է։ Մեր հայը կյանքում չի քանդի, գնացել են լրիվ իրանց տները փոխանակած, վաճառած, իրանց վեշերը օրը ցերեկով, մեքենա են տրակտորներա, բելարուսներա, գրուզավիկներա բարձած ճամբարակի միջով քշել են գնացել դեպի Գետաբեկ։ Հայերը հանդուրժել են, նենգաբար չեն վարվել, փոխարենն արժանացել են հակառակ վերաբերմունքի, տասնամյակներ շարունակ նույն այդ անձանց ժառանգները սպառնալիք են դարձել տարածաշրջանի անվտանգության համար։ Նույնիսկ ժամանակակից են տեխնիկական միջոցներով են հագեցած, որ պետք չի այնքան իրանք դիտարկեն, վերևիցել են նայում։ Այսինքն ինտեղից կարան մեզ դիտարկեն։ Ամեն պահի։ Հենց մեր կանգնած տեղը։ Այո, ուղիղ նշանառության տակ ենք մենք։ Նույն առօրյայով են ապրում Գեղարքունիքի մարզի բոլոր սահմանային համայնքները, նույն անվտանգային խնդիրներն են։ Թշնամին ժամանակ առ ժամանակ խախտում է հրադադարի ռեժիմը, ինչը սովորական է դարձել հարազատ հողի հետ կապված մարդկանց համար, և անտեսելով վտանգը նրանք աշխատում են դաշտերում ու այգիներում, անբարելով իրենց ծմերվա ապրուստը։ 2022 թվականի սեպտեմբերի 13-ին գյուղը ռմբակոծվել, գյուղը վնասվել է մոտ 152 տուն, նաև գումարած համայնքապետարանի շենքը դա արդեն կտեսնում եք, հիմնական մասը վերականգնվել է, կարելի ասել ինչքան կարմիր տանիք եք տեսնում գյուղում, այդ տները բոլորը վնասված են եղել։ Ի տարբերություն Սոտքի, հարևան Ազատ գյուղում բնակչությունը քիչ է, ինչպես նաև բարեկարգ տներն ու տնտեսությունները։ Ծանր տպավորություն է թողնում ինժեներասակրավորային Վաշտի կացարանը, որը այս տարվա հունվարին տեղի ունեցած ողբերգական հրդեհից հետո մնացել է նույն վիճակում։ Այս համայնքները օգտվում են որոշ արտոնություններից, իրականացվում են նաև բարեգործական ծրագրեր։ Սոտքում, Ազատում, Նորաբաքում բարեգործական ծրագրերն իրականացվում ընդեղ կա, որ տանիքների հետ կապված վերանորոգման աշխատանքներ են կատարվում, նաև ՄԱԿ-ի Հայաստանյան զարգացման հիմնադրամի հետ, ինչպես նաև Կարմիր Խաչի հետ բնակիչներին բաժանվել են ծորենի գարու սերմնացուներ, անասնակերեր։ Տարիների վեր, ինչպես Հանրապետության շատ քաղաքներում, Վարդենիսում, Քավառում և Մարտունիում ամուր է կապը այսպես կոչված խոպանի հետ։ Այս քաղաքներում զբաղվածության լուրջ խնդիր կա, իսկ բնակչության մեծամասնությունը սպասում է արտագնա աշխատանքի մեկնած հարազատների տրանսֆերտներին։ Արդ երկրի աշխատանքին ա սպասում, ինչ պետի անա, ոչ մեկին գործ չկա, ոչ մի բան չկա, պարապ, սարապ։ Էնա որ տնեցքին խաբում ենք, դուս ենք գալում, որ այդ հանգտուն խաստանուտ ենք։ Գավառից Սևան ընթանալիս շատ են հակասական զգացողությունները, Լճափում, Հանգստյան Կոտիներում, Օգոստոսյան Երուսեռը, իսկ քաղաքում, որը լճից ընդամենը 400 մետր է հեռու, այլ է վիճակը։ Զբոսաշրջիկը շատ դեպքերում շրջանցում է քաղաքը, որոշ դեպքերում էլ Սևան անունը ասոցացվում է միայն լճի հետ։ Տեսեք, լիճը Սևանի կողքին է, բայց Սևան քաղաքին շատ քիչ բան է տալիս։ Այսօր մարդիկ գալիս են, հանգստանում են, իրենց առևտուրը գնումները Երևանում անում են, գալիս են ապում, հանգստանում են, գնում են։ Սևանին, Սևան քաղաքի զարգացմանը դա շատ քիչ է նպաստում։
Սևանցիներն աշխատում են այդ բացը լրացնելու ուղղությամբ, տարբեր անհատներու կազմակերպություններ փորձում են ինչ-որ նախաձեռնությունների միջոցով գրավել զբոսաշրջիկներին, նրանց երթուղիների մեջ ներառելով նաև Սևան քաղաքը։ Օրինակ Սևան միջազգային երաժշտական փառատոնի անցկացման օրերին այդ շարժը տեսանելի է դառնում։ Մեկ շաբաթ առաջ անկեղծ եմ ասում, մեզ ամեն օր զանգել են, ասել, որ մեր քաղաքում որևէ ազատ հյուրատուն, հյուրանոց գոյություն չունի, այո, փառատոնը հենց այս նպատակն էր հետապնդում, իրականում հասել ենք դրան։ Սևանի տարածաշրջանն ունի 10 գյուղ՝ Կեղամավան, Թթմաշեն, Զովաբեր, Լճաշեն, Ծովագյուղ և այլն։ Հայտնի է հատկապես Լճաշենը, որի հնագիտական հուշարձանը համաշխարհային ճանաչում է ստացել գյուղի մոտ գտնվող բրոնզեդարյան դամբարանադաշտի շնորհիվ։ Այն գրավում է 8 հեկտար տարածք և ընդգրկում է շուրջ 800 դամբարան։ Կատարված պեղումների ընթացքում այստեղ հայտնաբերվել են նախապատմական շրջանի բնակատեղիներ, ամրոցներ, դամբարանադաշտեր, որոնք սակայն գտնվում են անմխիթար վիճակում։ Ասենք պեղում են անում, գտնում են Հնադարյան կամ Միջնադարյան ինչ-որ բան, հետո իրան տենց բաց թողում են արևի տակ, արագ քայքայվում վերանում է, էլի։ Պեղելուց հետո շատ կարևոր է, որ իրան տենց ամրացնեն ու պահպանեն։ Հայաստանի ամենամեծ մարզը դեռ շատ թաքնված գաղտնիքներ ու ակնհայտ խնդիրներ ունի, որը կփորձենք բացահայտել ու լուծել սևանցիների, գավառցիների, վարդենիսցիների ու ճամբարակցիների հետ միասին։ Էդուարդ Մխիթարյան, Համբարձում, Պապոյան, Գալահեռուստաընկերություն։